Սամվել Կարապետյանի 5 տնտեսական քայլերի մասին։ 300 հազար նոր աշխատատեղ, հատկապես մարզերում, զրո հարկ, 0% հարկ փոքր բիզնեսի համար, 20% էժան դեղորայք բոլորի համար, վերքի երաշխավորված մթերում գյուղերում, 20 հազար մատչելի բնակարան պետական աջակցությամբ։ Ձեր վերաբերմունքը։ Ուրեմն ցանկալի կլիներ, որ իրանք իրանց խոստացածը անեն։ Ցանկալի կլինի իհարկե, որովհետև ամեն անգամ, որ մեկն էլ որ գալիս խոստումներ է տալիս, բայց երբ ընտրվում են, մոռանում են։ Հույս ունեմ, որ ինքը իր խոստումների տերը կդառնա։ Դե կառուցողական է իմ կարծիքով, որ խոսքի Կարապետյանը այսօր ինչ ասում, հետո մարդը տեսած մարդ է, արած մարդ է, հետո ինձ մի բան էլ է կարևոր, որ ինչ ես արել դու քո հայ ազգի համար։ Վсё, էդի առաջինն է։ Ինչ արած ունեք, թե չէ։ Իսկ իմ կարծիքով Կարապետյանը ունի արած, ես էդի տեսել եմ։